Բարի երեկո, եթերում 100-ի հիմնական թողարկումն է, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Բոլոր ճանապարհները տանում են Տաթև, վաղվանից աշխարհի ամենաերկար ճոպանուղին կլինի Հայաստանում։ Շինարարության մեկնարկը տրված է Կապանի երիտասարդ ընտանիքների համար կառուցվող բնակելի համալիրի հիմնադրին, մասնակցել է Հանրապետության նախագահը։ Հետխորհրդային 2 տասնամյակի ընթացքում առաջին անգամ մարզում թարմացվում է բնակֆոնդը՝ ուղիղ Կապսյունիքից։ Ամենաապահով ներդրումները Իրանական ընկերությունը Հայաստանի էներգետիկայի նախարարության հետ Մեղրիի հիդրոէլեկտրակայանի կառուցման արտոնության պայմանագիր է ստորագրել։ Նոր Քարորյան, նոր դահլիճում Կիպրոսից վերադառնալուց հետո ազգային ժողովի նախագահն առաջին միստը կվարի խորհրդարանի նոր օգտված դահլիճում։ Ցույցերն ու գործադուլները ստիպել են Ֆրանսիայի կառավարությանը վաճառքի հանել վառելիքի ռազմավարական պաշարները։ Հորդարատ Անդրևից Թուրքիայի 17 բնակավայրեր անցել են ջրի տակ։ Երևանում Հորդարատ Անդրևի պայմաններում արտախորհրդարանական ընդդիմությունն անցկացրել է հերթական հանրահավաքը։ Երկօրյա աշխատանքային այցով Սյունիքի և Վայոց ձորի մարզերը մեկնել նախագահ Սերժ Սարգսյանը։ Կապանում այսօր նախագահի մասնակցությամբ տեղի է ունեցել աջակցություն երիտասարդ ընտանիքների բնակարանաշինությանը սոցիալական ծրագրի բնակելի համալիրի առաջին շենքի հիմնարկեցի արարողությունը, որով հայտարարվել է շինարարության մեկնարկը։ Կապանում կառուցվող համալիրի բնակարանները շուկայականից ցածր գնով կտրամադրվեն Սյունիքի մարզի երիտասարդ ընտանիքներին։ 3 մասնաշենքից բաղկացած համալիրը կունենա 335 բնակարան։ Առաջին շենքի շինարարությունը նախատեսվում է ավարտել մինչև 2012 թվականի նոյեմբերի 30-ը, համալիրին է 2013-ի փետրվարին։ Հիշեցնեմ, որ հետխորհրդային 2 տասնյակի ընթացքում առաջին դեպքն է, երբ չհաշված մայրաքաղաքն ու աղետի գոտին Հանրապետության տարածքում բնակելի խոշոր շինարարական նախագիծ է իրականացվում և թարմացվում է բնակֆոնդը։ Կապանի կենտրոնում գտնվող միասնություն կոչվող Քարադե մարզանից դիտելով հանքագործին Գեղշկուհուն, Ներսես Խոտանացի կաթողիկոսին ու կանգնելով Արամ Մանուկյանի առաջ հենց նրա հայացքի ներքո և նրա անունով փողոցով, որ գնաս, կհասնես Փուրի թաղամաս։ 9 հարկանի շենքի հարևանությամբ է գտնվում ամենամեծ փուրը, հենց դրա հարևանությամբ և նախկին քաղաքային ջրավազանի տեղում այսօրվանից սկսվի մեծ շինարարություն։ Այստեղ են կառուցելու Սյունեցի երիտասարդների համար նախատեսվող 14 հարկանի 3 բնակելիները, դրանք ունենալու են 335 բնակարան։ Այս ճարտարապետի շենքերի արտաքին տեսքը ժամանակակից լուծումներով է, որը ներդաշնակ է նաև Կապանու հոգուն և քաղաքի ճարտարապետությանը։ Առաջին հարկերը կլինեն ոչ բնակելի, հանրային նշանակության։ Հասարակական տարբեր օգտագործման, որպես հասարակական, թե կլինեն ինչ-որ զվարճանքի վայրեր, թե խանութներ, տարբեր նպատակներով կարող են օգտագործվել։ Այսօր Կապանում նախագահ Սարգսյանը այցելեց շինհրապարակ և դրա մասնակցությամբ տեղի ունեցավ շենքերի հիմնարկեցի հանդիսավոր արարողությունը։ Շենքի հիմքում հանդիսավորությամբ կապսուլը դրեց կապանցի երիտասարդ Ոսկանյանների ընտանիքը։ Արման Ոսկանյանը քիմիկոս է, Dino Gold Mining-ի քիմիական լաբորատորիայի վարիչը, կինը՝ դեղագործ։ Հենց նրանց պես ընտանիքների համար են նախատեսված այս բնակարանները մինչև 35 տարեկան նոր ընտանիքների։ Արդեն դիմել է 260 հնարավոր շահառու, որոնցից 30-ը Քաջարանից։ Այո, բնակարանը պետք է իսկապես, քանի որ ուզում ենք ոստում է ես կինս երեխեն, զուտ առանձին ապրենք, մեր ընտանիքը բարգավաճենք, կամ բան զուտ առանձնանալու համար։ Շատ ուրախ ենք, որ կունենանք մեր այն կյունը։ Երիտասարդ ընտանիքների սոցիալական աջակցության Կապանի նախագծի արժեքը մոտ 2 միլիոն դոլար է։ Երիտասարդ ընտանիքները բնակարանները ձեռք կբերեն քառակուսի մետրը 530 դոլարով։ Հիմնարկեցի հանդիսավոր արարողությունը անակնկալ մատուցած Քաջարանի պղնձամոլիբդենային գործարանը։ Մաքսիմ Հակոբյան ընկերության անունից խոստացավ վճարել յուրաքանչյուր բնակարանի արժեքի 5%-ը։ Շենքերը պատրաստ կլինեն 2012-ին, այս տարի կսկսեն առաջին արդեն հաջորդ տարվանից, մնացած երկուսի շինարարությունը։ Նախատեսվում է, որ շինարարությունը ներգրավված կլինեն հենց Սյունեցիները։ Սկզնական ժամանակում մոտ 150 աշխատատեղ, մինչ շինավարտի վերջը մոտապես մի 7-800 աշխատատեղ է լինել։ Մինչև այս բնակելիները Կապանում արդեն ոչ թե կառուցվել է, այլ նորոգվել է Փոստի շենքը։ Այսօր նախագահի մասնակցությամբ տեղի ունեցավ Հայփոստի և Կոնվերսբանկի Կապանի մասնաճյուղերի հանդիսավոր բացումը։ Հայփոստի Կապանի մասնաճյուղում բացի ավանդական ծառայություններից այսօր հնարավոր կլինի ստանալ այսպես կոչված Փոստբանկային ծառայություններ։ Բնակիչը կարող է այսօր մտնել Պաշամունքը և ստանալ դարբեր բանկային ծառայություններ։ Պլյուս ամեն նոր Պաշամունքների և մասնաճյուղերի մեջ լալու է ինտերնետ ծառայություն, ֆաքս, սկան, պրինտինգ և կոմերցիոյի մաս, որ ինքը ցանկացած պրոդուկտներ հոնելալու են, որ կարողանա մարդը օգտվել առանց Երևան մեծ քաղաքների մոտ գնալու։ Այսպիսի ևս 250 փոստային բաժամունք է կառուցվելու ամբողջ երկրով մեկ, ավելին Հայփոստը նախատեսում է նամակների և փոստային ապրանքների տեսակավորման կենտրոնը Երևանից տեղափոխել Զվարթնոց օդակայանի կարգո տերմինալ։ Մենք լապոստի հետ պայմանագիր կնքեցինք, այդ օպերեյշների
դեսագետով ռեյնջերներ են գնել հայ պոստի լրիվ։ Ուրեմն շրջանների ռուտինգները բոլորը փոխվելու է եւ նոր մոդելով աշխատելու ենք միջազգային բոլոր նոր տեխնոլոգիաներով։ Նախագահ Սարգսյանը իր այցակապան ավարտեց աշխատանքային խորհրդակցությամբ, որի ժամանակ երկրի առաջնորդը լսեց մարզպետի տարեկան զեկույցը։ Մարզի գլխավոր խնդիրը մնում է գազաֆիկացումը, 109 բնակավայրերից գազաֆիկացված է միայն 30-ը, շուտով կլուծվի մեղրի եւ ագարակի գազաֆիկացման խնդիրը։ Ուրեմն Իրան Հայաստան գազատարը, քանի որ այսօր արդեն գործարկվում է, մեղրի եւ ակարագի տարածքները առաջիկայում նախարարի հանձնարարականով երևի թե կգազաֆիկացվեն։ Սուրեն Խաչատրյանի խոսքով այս տարի միջև տարեվերս մարզում կբացվի միջև 2000 նոր աշխատատեղ։ Դա ներառում է եւ բազմաբնակելիների շինարարությունը, նոր հեքի շինարարությունը եւ Գեղյուն պղնձամոլիբդենային հանքի շահագործումը։ Իդեպ նորոգվել էր նաեւ մարզպետարանի շենքը, ըստ Սուրեն Խաչատրյանի, վարչական շենքի դիմաց երկու արծաթապալ եղևնիները ոչ թե կտրվել են, այլ տեղափոխվել։ Այո, գնացին անտար։ Տրանսպորտ տնկված են, խնամվում են։ Արտակ Ալեքսանյան, Արման Ղարիբյան, Հայլուր, Կապան, Սյունիքի մարզ։ Արտակ Ալեքսանյանը, որ այս պահին Սյունիքում է, հիմա մեզ հետ ուղիղ կապի մեջ է։ Արտակ, բարի երեկո։ Արտակ, ովքեր են կառուցվելի Համալիրի ապագա սեփականատերերը, սոցիալական ո՞ր խավի ներկայացուցիչներ են, այսինքն ինչ սկզբունքով են ընտրվել երիտասարդ ընտանիքները։ Երիտասարդ ընտանիքները, դրանք Սյունեցի երիտասարդ իսկապես ընտանիքներ են, որոնք հիմնականում միջին խավի ներկայացուցիչներ են, որոնք վաստակում են ընտանիքի հիմնական անդամները, աշխատում են։ Պետք է նկատել, որ սյուժեն պատրաստելուց հետո արդեն հայտնի դարձավ, որ շահառուների, այսինքն բնակարան ձեռք բերել ցանկություն ունեցող երիտասարդ ընտանիքների թիվը ոչ թե 260, այլ 292։ Հիմնական սկզբունքը հետևյալն է, որ պետք է լինեն երիտասարդներ մինչև 35 տարեկան կամ նրանց ընդհանուր տարիքային գումարը պետք է գերազանցի 70-ը։ Այս պահին Կապանում կառուցվելի սոցիալական ապահովության երիտասարդ ընտանիքների աջակցության այս ծրագրի նախագծի մասին ավելի մանրամասն կխոսենք երիտասարդության եւ սպորտի նախարարի տեղակալ եւ այս ծրագրի համակարգող Արսեն Քարամյանի հետ։ Բարի երկու, պարոն Քարամյան։ Առաջին հարցը պարզ է, որ խորհրդային միության փլուզումից հետո սա առաջին անգամ է, որ բնակելի է կառուցվում ոչ մայրաքաղաքում եւ ոչ էլ Աղետի գոտում, այլ մարզում։ Միանշանակ դա այդպես է։ Ինչու ընտրվեց Կապանը, սկսենք դրանից։ Մեր կողմից շուրջ 6 ամիս կատարվել են համապատասխան ուսումնասիրությունները եւ վերահանվել առավել ընդգծված սոցիալապես կարիքավոր թիրախային խումբը մարզերի կտրվածքով։ Այն է, ուսումնասիրությունների արդյունքում մենք ստացել ենք Սյունիքի մարզ եւ Տաուշի մարզ, եւ այսօր մենք ըստ էության ունեցանք մարզային մակարդակի սոցիալական ծրագրի մեկնարկը Սյունիքի մարզից, որին կհաջորդի Տաուշի մարզի երկու քաղաքներում՝ Իջևան եւ Դիլիջան քաղաքներում։ Ծրագիրը սկսվեց Երևանի պետհամալսարանի երիտասարդ գիտաշխատողների եւ դասախոսների աջակցության ծրագրով, հիմա փաստորեն անցում է կատարում դեպի տարածաշրջանային մոտեցում։ Արդյոք կլինի, արդյոք կընդգրկվեն այս սոցիալական խմբեր նույնպես։ Միանշանակ կընդգրկվեն, որովհետև արդեն իսկ ունենք Հանրապետության նախագահի հստակ հանձնարարականը առ այն, որ համանման ծրագիր պետք է կյանքի կոչել 2011 թվականի մայիս ամսից սկսած Հանրապետության երիտասարդ բժիշկների եւ սպորտսմենների համար, այն մարդկանց մարզաշխարհի, ովքեր մեր հանրապետության պատիվը բարձր են պահել ամենատարբեր մրցասպարեզներում։ Եվ սա, կարծում եմ, միարժեքորեն ճիշտ պահի ընդունված որոշում է, որովհետև հիշալ խնդիրը իսկապես կա այդ սոցիալական շերտերի համար։ Այս 335 բնակարանների հայտերի ընդունումը նախատեսված է մինչև ժամկետը դեկտեմբերի 1-ն, արդյոք կլրանա։ Միանշանակ պետք է լրանա, այսօր մեր համալիրը ընդգրկելու է 335 բնակարան, այս պահի դրությամբ ունենք 292 դիմում, և ձեզ ուզում եմ ասել հետևալ միտքը նաև, որ ծրագիրը ըստ էության խիստ կարևորություն ունի կամ կարևորվում է դեմոգրաֆիական առողջացման տեսանկյունից, որովհետև երիտասարդ ընտանիքը ըստ էության չի կարող պլանավորել աճ երեխաների ունեցման կապակցությամբ, քանի դեռ չի լուծել իր թիվ 1 սոցիալական խնդիրը, այն է բնակարանային ապահովման խնդիրը։ Խնդիրը կարևորված է կառավարության համապատասխան հայեցակարգերում, դա տարածքների համաչափ զարգացման խնդիրն է եւ նաեւ դեմոգրաֆիական անվտանգության խնդիրը, որոնք իրենց հերթին խարսված են Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրում, որտեղ հստակ ամրագրված է, որ հայ յուրաքանչյուր երիտասարդ ընտանիք հնարավորություն է ունենալու մատչելի պայմաններով ձեռք բերելու բնակարաններ։ Սա համաընդգրկուն
համապետական ծրագիր պետք է դիտարկել, որովհետև 2012 թվականի դեկտեմբերին մենք միանգամից շահագործման ենք հանձնելու շուրջ 1050 բնակարաններ։ Պարոն Քարամյան, շնորհակալ եմ հարցերին պատասխանելու համար։ Բացի նրանից, որ բնակարաններ ձեր կբերեն Փյունեցիները եւ փաստորեն կմնան մարզում, սա կլուծի նաեւ նրանց զբաղվածության խնդիրը, պետք է նկատել, որ 292 հայտ ներկայացրածներից 30-ը Քաջարանից են, նրանցից մեկ ընտանիքի հետ, Զաքարյան ընտանիքի հետ։ Զրուցել եմ գործընկեր Նելի Միրզախանյանը, պարզելու նրանց ակնկալիքները եւ դրդապատճառները, ինչու են որոշել դիմել եւ ինչ են ակնկալում, ինչպես կփոխվի նրանց կյանքը այս բնակարանները ձեռք բերելուց հետո։ Խելոք են, շապլավ են, մենք իրանից գոհ ենք, ուղղակի ուզում եմ, որ բոլոր երեխաներս առանձ իմանան, իրենց ուզածով ապրեն էլի։ Տիկին նոր անգովում է հարցին, բայց շատ է ուզում, որ բոլոր որդիները քաղաքում առանձին տուն ունենան սեփական ուժերով ու իրենց պատկերացումներով կառուցեն իրենց կյանքը, համերաշխ լինեն։ Նրանց ընտանիքը ճիշտ ժամանակին հայտնվեց ճիշտ տեղում։ Ամուսինը եւ երեք որդիները աշխատում են Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում։ Ընտանեկան բյուջեն էլ թույլ է տալիս նոր բնակարան ձեռք բերել։ Քաջարան գյուղում ապրող Զաքարյաների ընտանիքը 260 շահառուներից մեկն է, որ ցանկություն է հայտնել ընդգրկվելու բնակարանաշինական ծրագրում։ Հնարավորություն տվեց, որ գնի նու մաքելի եւ մաքելի աշխատողի համար, բանգորի համար թեկուց եւ մաքելի եւ համապատասխան մեր ուծուր երազած բնակարան։ Բնակարանը ձեռք են բերում Միջնեկ տղայի համար, Նիկոլայ Նունունը 2 տարի ամուսնացած են, ապրում են ծնողների հետ գյուղում սեփական տանը, 4 սենյական օդում 7 հոգով, փոքրիկ Լիլիթը 10 ամսական է, ամուսինները ապագայում ծրագրում են նրան քույրիկ կամ եղբայր պարգևել, այնպես որ բնակարանային տարածքը պետք է ընդլայնել։ Ընդամենը 2 տարուց նորաստեղծ ընտանիքը բնակարան կունենա Կապանի կենտրոնում, ընտանիքի գլխավորը ոգևորվել է, արդեն ծրագրում է ոչ հեռու ապագայում երկրորդ բնակարանը ձեռք բերել փոքր որդու համար։ Նելի Միրզախանյան, Արա Հովանիսյան, Հայլուր։ Եվ պետք է ավելացնել, որ այս պահին նախագահ Սարգսյանը գտնվում է Ջերմուկում, այնտեղ տեղի ունենում հատուկ խորհրդակցություն նվիրված Ջերմուկ քաղաքի ռազմավարությանը եւ զարգացմանը։ Հիմնական խնդիրները, որ արդեն մշակվել է շվեյցարական ընկերությունը ներկայացրել է որպես Ջերմուկ քաղաքի ռազմավարության հիմնական ուղղություն, հետեւյալներն են՝ ձևավորել եւ զարգացնել քաղաքի ենթակառուցվածքները, բարելավել քաղաքի տրանսպորտային համակարգը, քաղաքն ապահովել բարձրորակ ինտերնետ կապով եւ առողջարանային կենտրոնները դարձնել նախ առաջինը 4 սեզոնի համար եւ երկրորդը, որպեսզի դրանք ինտեգրվեն եվրոպական առողջարանային համակարգերին։ Ակնկալվում է, որ Ջերմուկում տարեկան շրջանառությունը, Ջերմուկից ակնկալվող գումարները զբոսաշրջությունից պետք է լինի $100 միլիոն եւ Ջերմուկ կայցելի տարեկան մինչեւ 100,000 զբոսաշրջիկ։ Այսօր այսքանը, Քրիստինե։ Արտակ եւ կուզենամ վաղը նախատեսվող միջոցառման մասին, այսինքն միջոցառում, որը կարող է շրջադարձային լինել ոչ միայն Սյունիքի մարզի, նաեւ Հայաստանի հատկապես տուրիստական հեղինակության համար, հա, վաղը աշխարհի ուշադրության կենտրոնում լինելու է Տաթև, այդտեղ բացվում է աշխարհի ամենաերկար ճոպանուղին։ Հիմա ինչ է կատարվում այդտեղ եւ ինչպես են պատրաստվում այդ շատ սպասված իրադարձությանը։ Բնականաբար Տաթևում արդեն նախապատրաստական վերջին աշխատանքներն են անցկացվում, պետք է նկատել, որ վաղը նախագահ Սարգսյանի այցը կսկսվի ոչ թե Տաթևից, այլ մի քիչ ավելի վաղ Գորիս քաղաքից, այնտեղ տեղի կունենա Գրիգոր Տաթևացու հրապարակում հուշարձանի բասման հանդիսավոր արարողությունը եւ Մխիթար Սպարապետի հրապարակում երկու շատրվանների գործարկումը, սրանց երկուսի շինարարությունը սկսվել է այս տարվա օգոստոսին եւ հանդիսավոր բացումը հենց նախատեսված է վաղը, Գորիսում կբացվի նաեւ Գորիսի սրտաբանական կենտրոնը, որտեղ հնարավորություն կունենան այցելել Սյունեցիները։ Ես կարծեմ Տաթևում Տաթևի հանդիսավոր, Տաթևի վանական համալիր տանող ճոպանուղու հանդիսավոր բասման արարողությունը տեղի կունենա կեսօրից անմիջապես հետո, սպասում է, որ առաջի ճոպանուղու ուղևորները կլինեն Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը եւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը 7 Սյունեցի երեխաների ուղեկցությամբ, այնուհետև Տաթևում